Բարև ձեզ սիրելի հետևորդներ, այսօր ես որոշեցի ներկայացնել 2023 թվականի կանխատեսումը։ 2023 թվականը, գիտեք, որ ջրային նապաստակի տարի է եւ տարին Դա ըստեյական շարունակում է ջիրային վագրի բոլոր զարգացումները եւ ճկնաժամերը, որովհետեւ վագրի տարինն ըստ ջիրայիներ ըստ քինական աստղաբանության օրինաչափությունների, քինական ොරացույցի օրինաչափությունների մեկ էլեմենտը երկու տարի է տևում, այսինքն ին եւ յան, skzbum yan-ne գալիս, որը ջիրային վագրներ յան ջուր, իսկ այժմ ին ջուրը նապաստակ։ Ա դե պետք է ասել, որ ընդհանուր առմամբ շاؤنակվելու է այդ տենդենցները, ինչ որ գույություն ունեն 22 թվականին ճգնաժամերը, ռազմական բոլոր կոնֆլիկտների ցավոք, հնարավոր է նաև ռազմական այդ հակամարտությունների խորացում հատկապես տարվա երկրորդ կեսին <li>սկսած և նաև հոկտեմբերին օշադ լարվա դիրավիճակը ստեղծվի և մինչև 23 թվականի տարվա վերջ բայց վերջնական իհարկե այդ հագուցալուց մարդ են 24 թվականին վիշապի տարին է լինելու Ա գիտեք, որ 1914-ը եւ թվականն է, երբ սկսվեց առաջին համաշխարհայինը եւս վագրի տարի էր, իսկ 15 թվականը, որը այս ժօրդի ամենասարսափելի է, է այսպես պատմության մեջ ամենասարսափելի տարիներ, դա եւս նապաստակի տարին էր, դե այդ ամենից ելնելով պետք է ասել, որ մեր ազգի համար նապաստակի տարիները բավականին ճգնաժամային են եւ բարդ։ հետաքրեր է որ տարին սկսվում է երկու հետընդած մոլորակներով, նո այսինքն դրանք իրականում երեքն են, բայց հատկապես այդ երկու մոլորակների հետընդած լինել է դա բավականին հազվագյուտ երևույթ է ընդհանրապես հունվարի 1-ին եղել է վերջին անգամ, երբ մարս մոլորակը, ռազմական մոլորակը, այսպես ռազմական բախումներ առաջացնող մոլորակ մարսը եւ մերկուրին հետընդած էին 1991 թվականի հունվարի 1-ին, երբ գիտեք, որ +691 թվականին +6 Սովետական միությունը։ Ա, Հաջորդ է, իհարկե, այդ ճգնաժամերի մեջ 23 թվականին պետք է առանձնացնել Մարտ ամիսը։ Մարտ ամիսը առանձնանալու է նրանով, նախնապայտեն ապաստակի ամիսն է, որը համընկնում է 1915 թվականի ծածի հետ նույնպես ապայտեն ապաստակեր։ Եվ ասեմ, որ մարտ ամսին 3 այդ չար ռազմական այդ լարվացություն առաջացնող մոլորակները ավերիչ մոլորակները իրենց նշանները փոխում են նախ մարտի 7-ին իր դիրքը փոխում է սատուրնը որը մեծ չարիկն է ու նա մտնում է ձկներ այնուհետև а մա բլուտոնը մարտի 23-ին բլուտոնը մուտք է գործում ջերհոս աստղակերպ, որը ռուսաստանի աստղային դաշտն է եւ ահա բավականին ճկնաժամային իրավիճակներ առաջացնելու ռուսաստանի համար բայց այն ամենայնիվ ասեմ, որ վերջնականորեն բլուտոնը մուտք կգործի ջերհոս միայն 24 թվականի նոյեմբերի 20-ին։ Իսկ 23 թվականը լինելու է եսպես ամցունային ժամանակահատված։ Եվ մարսը, մարսը մարտի 23-ին մուտքը գործի խեցգետին։ Հայս բոլոր մոլորակների դիրքային փոփոխությունները կհանգեցնեն լույս ճկնա ժամերի ժողթական ելույթների ռազմական ինչ որ լարվացություն մարտը եւ ապրիլը ամենից որ լինելու են բավականին լարված ամիսներ ապրիլի վերջից սկսվում են խավարումների սկսվում է խավարումների միջանցքը խավարումների շրջանը եւ ապրիլի 20-ից մինչեւ մայիսի 5-ը այդ ժամանակահատվածում ցանկալի չէ որևէ կարևոր որոշումներ կայացնել ինչ որ պայմանագրեր ստորագրել եւ ընդհանրապես բախտորոշ քայլեր կատարել։ Որտեւ համարվում է, որ էներգետիկան շատ անկայուն է եւ բարձր է համանակցությունը, որ դուք սխալ որոշում կկայացնեք։ մյուս լարվացության ժամանակահատված է, այդ հատկապես կուզում եմ Ձեր ուշադրությունը դարձնել դա հուլիսի վերջն է, հուլիսի 20-ից հետո այս, այս այս տարի մենք կունենանք ամենալարված ժամանակահատվածը, որովհետև Պլուտոննա, այդ ավերիջ մոլորակը, որը մեծ ռազմակայական փոփոխություններ է առաջացնում աշխարում, նա մուտք է գործում Կրկին այդ եղջյուր Հունիսին а եւ արդեն հուլիսի վերջ սկսում եմ որը մենը լարված հարաբերակցեն հարաբերակցուններ առաջացնել լուսնային հանգույցների հետ, իսկ լուսնային հանգույցները, դիտեք, որ նրանք որոշում են ամբողջ այդ ընդհանուր իրադարցությունների զարգացումը, ոչ միայն մարդկային կյանքում այլ նաև քաղաքականության մեջ եւ ասեմ, որ հուլիսի 17-ին, ապա հուլիսի 17-ից հետո կզգացվի այդ փոփոխությունը կուրսի, փոփոխությունը, որովհետեւ լուսնային հանգույցները և ես փոխելու են իրենց ընթացքը։ Եվ ցูล աստղակերպից հյուսային լուսնային հագուցը, որը ուղղությունն է որոշում զարգացման ընթացիկ, նա մուտք է գործելում ուրեմն հոյ աստղակերպ եւ կազմելու է լարված քարակուսին Պլուտոնի հետ եւ նաեւ Պլուտոնը դիմակալու այդ պահին է դուլիստի վերջում նաեւ արեգակին։ Ну, այստեղ ռազմական գործողությունները կողով անլայն վեն, այլ երկրներում, եվրոպական երկրներում կողը տեղ ունենան բարտ իրավիճակ կլինի նաև ԱՄՆ-ում։ Մյուս լարված ամիսը լինելու հոկտեմբերը, հոկտեմբերի 14-ից 29-ը ունենալու են եւս մեկ խավարումների միջанց, դա աշնանային խավարումների միջанց կն է լինելու հոկտեմբերի 14-ից 29-ը՝ գլադժամանակահատվածում։ Դե բնականաբար արեգակի քարիճ այսինքն նաև նոյեմբերը եւս voroshaki նա այսպես տատանումներով է տեղ ունենալու եւ բայց այն ամենանին վամինալարված ժամանակատվածը ես տեսնում եմ հուլիսի վերջում որով հետեւ այնտեղ նաեւ երկու ճարիկների դիմակայությունքը Սատուրնի եւ Մարսի դիմակայությունը։ Ա զանթանուր ռազմակահակական անհատեսումներ 2023 թվականի Ինչ վերաբերվում է աստղակերպի նշանների անհատական այ ուրեմն հատկապես այս տարوئին բարենպաստ հատկապես տարվա սկիզբը 23 թվականի սկիզբը բարենպաստ է հրեղային նշանների համար, որովհետև դեկտեմբերի 20-ին 22 տվականին արդեն մեծ բարերար մոլորակ Յուպիտերը մուտք է գործել խոյ։ Եվ դա բարենպաստ է, իհարկե, խոյերի, արիույցների եւ աղեղնավորների համար, նրանց համար կբացվեն մեծ հնարավորություններ եւ նոր հնարավորություններ, թե գործնական թե անձնական ոլորտներում։ Նաեւ կօգտվեն այս դիրքից ոթային նշանները, երկու ակները, կշերքները եւ ջերհոսները։ Իհարկե նրանք ավելի նվազ չափով կօգտվեն, բայց այնուամենայնիվ Յուպիտերը նրանց եւս կշողա իր բարերար ազդեցությամբ։ մայիսի 16-ին մեծ բարերար Յուպիտերը մուտքը գործի ցուլ աստղակերպ եւ կբացվեն երջանկության դռները հողային նշանների համար ցուլերի, կույսերի եւ այդ եղջյուրների համար հատկապես այդ եղջյուրների համար շատ բարենպաստ տարի է սպասվում ընդ որում տարվա երկրորդ կեսը եւ ոչ միայն 24 թվականի մայիսի 26-ը Յուպիտերը շանակաբար մնալու է ցուլ աստղակերպում այդ եղջյուր ները ինչու կօգտվեն, որտեվ վերջապես բոլոր այդ ցանը դաշան մոլորակները դուրս են գալիս, վերջինը պլուտոնը դուրս կգա իրենց աստղակերպից եւ արդեն արեգակը կշողա իրենց գլխավերվում։ Շատ բարենպաստ ժամանակահատվածը։ Յուպիտերը երբ անցնի ցու լաստղակերպով, իհարկե, այսի 16-ից հետո բարենպաստ շրջանը նաեւ ջրային աստղակերպերի համար, հատկապես խեցգետինների կարիճների եւ ձկների համար լավ է նաեւ խացգետիների համը տեսև լուսինը վարի 8-ից դուրս է գալիս իրենց աստղակերպից և նաև ձկների համար վերապահում կա, քանի որ ասացինք, որ մայիսի մարտի 7-ին Չարաբաստիկսա Տուրնը մուտ գործում ձկներ եւ ահա ոչակի արքելքներ, խոչընդոտներ կլինեն իրենց կյանքում, սակայն եթե նրանք կարողանան դիմակայել այդ բարձություներին, կհասնեն հաջողության։ Այնպես որ այս դրական նótaյով ահվարտենք այս 23 թվականի կանխատեսումը ցանկանում եմ դες ամեն են բարի կհանդիպենք